Այս Թեմուի պատվերին այնքան եմ սպասել, որ երևի թե չկար այնպիսի օր, որ չբացեի, նայի թե ուր է հասել։ Եկեք բացեմ ու ցույց տամ ինչ եմ պատվիրել, որ այսքան սպասում էի։ 1, 2, 3, 4, 5, մի հատ տեսնեմ ոնց որ թե էլի կա։ Այս էլ 6-րդը։ Դպրոցական տարիքում այնքան շատ էի սիրում կուբիկ-ռուբիկ հավաքել, չեք պատկերացնի։ Ու պատահական ինչ-որ մի օր ամբողջ կոլեկցիաս կորցրեցի, ու այս վերջերս հասկացա, որ ես էլի ուզում եմ սկսել կուբիկ-ռուբիկներ հավաքել։ Սրանք իմ նոր կուբիկներն են, սրանք էլ արդեն ունեի։ Եկեք տեսնենք Թեմուից էլ ինչ էի պատվիրել, նոր վերադառնանք կուբիկներին։ Բնականաբար առանց հեռախոսի պատյանի չի լինում։ Ասեք, որ շատ սիրուն է, հավանեցի։ Տեսնենք սա ինչ է։ Պատվիրել եմ այսպիսի մի բլուզ։ Հիմա ուզում եմ հասկանամ, ալարում եմ փոխվեմ, թե ամեն դեպքում փոխվեմ, տեսնեմ սիրուն է, թե չէ։ Ամեն դեպքում ալարում եմ, այստեղ մի տեղ նկարը կդնեմ, կտեսնեք ինչ շոր էր։ Ու բացում ենք կուբիկները։ Շատ սիրուն, հետաքրքիր կուբիկ է։ Եկեք հիմա քանդեմ, հետո մի ձև կհասկանամ ոնց հավաքեմ։ Հաջորդը։ Սա մեր կուբիկը, ասեք, որ շատ սիրուն է։ Էլի քանդում ենք։ Կներես։ Բացում ենք հաջորդը։ Բոլոր կլորակները հավասար պիտի լինեն, որ կարողանանք սրանով ինչ-որ մի բան անել։ Այստեղ կլոր է, ներսում աստղ ու ընդհանուր կուբի ձևով։ Բացում ենք հաջորդը։ Ինչ եմ երկու հատ նույնից պատվիրել։ Թե երկու հատ նույնից են ուղարկել, ես չեմ պատվիրել։ Այսինքն ես ունեմ 5 նոր կուբ ու մի հատ պավտորկա։ Բացում ենք նախավերջինը։ Այս եռանկյունի կուբիկը ամենահեշտ հավաքվող կուբիկներից է։ Ու վերջում ամենասպասված կուբիկը։ Այս, եթե չեմ սխալվում, Master Pyramorphix, հա, անունը։ Այս տպերը, որ կպցնում եք, ինչի համար եք կպցնում։ Խնդրում եմ, այս տիպը պոկելու պատճառով պոկվեց նաև մանուշակագույնի երկու կուբիկի գույնը։ Չգիտեմ, նեղվեցի։ Իմ կուբիկները այսքանն էին, անբոքսինգը այսքանն էր, դուք էլ բաժանորդագրվեք, որ չկորցնեք։